Մեծ պատերազմից առաջ գրեթե ամեն մարդու սիրտ ճնշում էր մի ծանր նախազգացում։ Պայթեց Փոթորիկը, ծանր զգացումին հետևեցին ահավոր ցնցումն ու իրարանցումը։ Էս էլ կանցնի, կբացվի պայծառ արևը ու կժպտա խաղաղորը, բայց անցնելուց հետո էլ երկար, երկար քաղաքակիրթ աշխարհը կզբաղվի այս չտեսնված պատերազմով։ Այս պատերազմից հետո չտեսնված թափով ու ծավալով է բարձրանալու համաշխարհային խաղաղության հարցը, նաև նրա հետ միասին մի ուրիշ մեծ հարց՝ քաղաքակիրթ մարդու հարցը։